Մանկական Եվրատեսիլ 2022 մրցույթի հաղթող երգչուհի Մալենան հրապարակել է նոր և ոճային լուսանկար Բոստոնից։ Երգչուհին վերջերս հայտնել էր, որ մեկնել է Միացյալ Նահանգներ Instagram-ի էջում, լուսանկար էր հրապարակել Massachusetts նահանգի Բոստոն քաղաքից։ Այդի նպատակի տևողության մասին երգչուհին ոչինչ չի հայտնում։ Մալենայի մայրիկի Instagram-յան էջից էլ հասկանում ենք, որ երգչուհին Բոստոն է մեկնել մայրիկի հետ՝ դերասանուհի Աննա Մանուչարյանի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։